Այսօր մեր հյուրն է գրող հրապարակախոս Տիգրան Պասկևիչյանը, որը վերջերս մարտի 1-ի վերաբերյալ նոր ֆիլմ էր պատրաստել։ Պարոն Պասկևիչյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Հատուկ քնչական ծառայություն դիտել է այդ ֆիլմը և այսօր մեր լրագրողը ականատես է եղել, որ ֆիլմը իսկապես դրված է Վագն Հարությունյանի սեղանին, և նա ասում է, որ որևէ նոր բան չի գտել այդ ֆիլմում։ Ուրեմն նախապես ասեմ, որ մենք ոչ մի նոր բան ներկայացնելու խնդիր մեր առջև չենք դրել։ Բոլոր փաստերը, բոլոր նյութերը, որոնք այդ ֆիլմի մեջ օգտագործվել են, լինեն տեսանյութեր, լուսանկարներ, ուրեմն փաստացի, ուրեմն արձանագրումներ, դրանք բոլոր Հարությունյանը հայտնի են եղել։ Ես մեծ առաջին մասնակցելուսի ժամանակ շնորհակալություն հայտնեցի և ասեցի, որ մեծ մասամբ օգտվել եմ նաև մեր լրատվամիջոցների, ուրեմն արխիվներից շատ բաներ ուրեմն ճշտելու համար։ Մենք ընդամենը համադրել ենք փաստերը մի ֆիլմի մեջ, երբեք խնդիր չենք ունեցել մարտի 1-ը այդ ֆիլմով բացահայտած լինելու։ Եվ այդ իմաստով Վագն Հարությունյանի ասած ուղղակի պարզապես խնդրից խուսափելու նման մի բան է, որովհետև մենք արդեն սովոր ենք, օրինակ Համերբերգը զեկույց է պատրաստում, Դավիթ Հարությունյանը ասում է զեկույցում ոչ մի նոր բան չկար, ինչ մենք նորությունների ծրագիր ենք, թե ինչ ենք, որ անընդհատ նորություններ մատակարարենք Վագն Հարությունյանին կամ Դավիթ Հարությունյանին։ Ինչ նպատակ էր հետապնդում այս ֆիլմի պատրաստումը։ Ես արդեն ասեցի, ֆիլմի պատրաստումը չկար, այսինքն այդ տեղեկատվությունը ընդհանուր մի ֆիլմը մինչ այդ և ամենքներ արել ֆիլմ և տարբեր ուրեմն փորձեր արվել էր այդ ամենը համադրելու, սա ավելի ամբողջական պատկեր ստանալու խնդիր ուներ, ավելի ամբողջական ասելով նաև նկատի ունեմ և պատճառները և հետևանքները, որովհետև առաջին մասը ֆիլմի մինչև մարտի 1-ը ընկած ժամանակահատվածը հիմնականում ցույց է տալիս այն պատճառները, որի համար, որի պատճառով փաստորեն եղավ մարտի 1-ը։ Այսօր նաև Հանրապետության գլխավոր դատախազն է հանձնարարական տվել, որ այսուհետ լրագրողների հետ պարբերական հանդիպումներ են լինելու, ցանկացած լրագրող մարտի 1-ի հետ կապված կարող է իր հարցը տալ քնչական խմբին և այլն։ Դուք հավատում եք, որ իսկապես իշխանությունները մտադրիր են բացահայտել մարտի 1-ը Սերժ Սարգսյանի այդ հանձնարարականից հետո։ Ինչ նպատակ է սա հետապնդում։ Անկեղծ ասած կարծում եմ, որ իշխանությունները չեն կարող չբացահայտել մարտի 1-ը։ Արդեն բանը հասել է այնտեղ, որ մարտի 1-ը պետք է անպայման բացահայտվի։ Բայց դատախազի արած այդ հայտարարությունների նման միջոցառումներին մի փոքր վերապահումով եմ մոտենում, և մինչև ամսի 25-ին չլինի չտեսնենք, թե ինչ է իրենից իրականում ներկայացնում դա, ես չեմ կարող հստակ ասել, դա քայլ է, թե քայլ չանելու փորձ։ Դուք մասնակցելու եք այդ հանդիպումներին։ Հարցեր ունեք ընդհանրապես քնչական խմբին դատախազությանը։ Գիտեք, հարցերը, որոնք ես անձամբ կհնչեցնեի, կան այս ֆիլմի մեջ, ֆիլմում ուրեմն արձարծված են։ Ես կարծում եմ երևի ավելի, այսպես ասած, օպերատիվ լրագրողները կմասնակցեն այդ քննարկումներին, քան թե ասենք հրապարակախոսները կամ ուրեմն։ Իսկ ձեր կարծիքով այս ֆիլմը կարող է նպաստել մարտի 1-ի բացահայտմանը, որքան էլ ասում եք, որ նման նպատակ չեք հետապնդում, ցանկության դեպքում ինչ-որ նոր բան կարող են գտնել։ Գիտեք, ցանկության դեպքում նոր բան գտնելը ոնց է, օրինակի համար դա նոր բան չի, ուղղակի պետքա այդ փաստերի հետ հաշվի նստել։ Օրինակի համար այնտեղ մի ամբողջ գլուխ վերաբերվում է բանակի ուրեմն ներգրավվածությանը մարտի 1-ի իրադարձություններին, մի բան, որը մինչև այսօր քննության առարկա չի դարձել, և այսօր նոր ասում են, որ մենք պետք է հարցաքննենք առաջին և երկրորդ նախագահներին։ Երկրորդ նախագահին հասկացանք, առաջին նախագահին ինչի համար է հարցաքննում, որ պարզեք տնային տալանքը։ Դեմ եք, որ հարցաքննեն նաև առաջին նախագահը։ Դեմ չեմ, ես կարծում եմ, որ դա իրենց համար էլ շատ լուրջ փորձություն կլինի առաջին նախագահին հարցաքննելը։ Բայց հիմա նոր ասում են, որ պիտի հարցաքննենք, կամ երբ որ ասում են նոր բան չկա, օրինակ այդ ֆիլմում կա այդ ճամբարակից եկած մի զինվորական են հայտնի կադրը, որ քաղաքում ուրեմն ավտոմատով զինվում է, որի միջև այսօր ոչ հարցաքննել են, ոչ զենքը ուրեմն փորձարկել են, ոչինչ չեն արել։ Վագն Հարությունյանը հենց անդրադարձել է այդ զինվորին, ասելով, որ այդ երիտասարդին իրենք են բացահայտել, եթե իրենք բացահայտած չլինեն, փաստահավաքը նման տեղեկատվություն չեր ունենա։ Բայց եթե դուք տեսել եք ֆիլմում, հենց փաստահավաքի ուրեմն ներկայացուցիչը հարցնում է ձեզ հարցաքննել են, մարդը ասում է ոչ, հարցնում է չեն հարցաքննել, ասում է ոչ,
որտեղ են հարցակննել, ասում է ոչ, ուրեմն եթե բացահայտել եք, ինչի՞ չեք հարցակննել այդ մարդուն, վերջին հաշվով չգրանցված, չարձանագրված զենք է այդ պահին գոյություն ունեցել քաղաքում, ինչի համար չի արձանագրվել։ Եվ վերջին հարցը, Գաուս Սահակյանը օրերս հայտարարեց, որ ինքը տեղեկություն չունի, որ բանակը մարտի 1-ին մասնակցել է։ Ես չեմ ուզում կենտրոնանանք նրա անձի վրա, բայց բոլոր դեպքերում նա իշխանությունների իշխող կուսակցության, խմբակցության ղեկավարն է, որպես այդ պաշտոնի ներկայացուցիչ անդրադառնանք։ Եթե ասում է, ես նման տեղեկություն չունեմ, կարելի ասել, որ մեր երկրում իսկականի իսկապես տեղեկատվության պակաս կա մարտի 1-ին։ Եթե Գալուս Սահակյանը տեղեկություն չունի, ես խորհուրդ եմ տալիս նայել Հայաստանի կորսված գարունը տեսաֆիլմի, եթե ամբողջը ժամանակ չունի նայելու, գոնե վերջին ասենք 20 րոպեն։ Այնտեղ ամեն ինչ կադրերով է ցույց տրված, եւ ի դեպ Վահագն Հարությունյանը մի անգամ էլ այս ֆիլմին անդրադառնալով ասել էր, կան փաստեր, որոնց մենք տեղյակ ենք, եւ կան ենթադրություններ, որոնք մեզ չեն հետաքրքրում։ Եթե նկարահանված ուրեմն զինվորականները այդ փաստը ենթադրությունը, ուրեմն ես ասելիք չունեմ։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար, իսկ մենք շարունակ